բոլորիս համար է կարևոր։ Երաշխավորված խաղաղություն, Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Այսպես ոչ միայն նկարվում են, ողջունում նրա մուտքը Գագիկ Ծառուկյանի, այլև եկել են նվերներով։ Ի դեպ, նվերը հենց խորհրդանշական է այստեղ, այս մարզում։ Վերջացել հենց ձեր բարի գործի համար փոքրիկ նվեր մեր կողմից բոլորիս։ Շնորհակալ եմ, անպայման մայրիկին կասել, շատ շնորհակալ եմ, շատ զգացված եմ։ Նմանապես։ Ես էլ Մուրին եմ, Մարիամ Վարդանյան։ Շատ ուրախ եմ, շատ հաճելի է, շնորհակալ եմ։ Պարոն Ծառուկյան, այս նվերը թերևս խորհրդանշական են եկեղեցաշինության ու նաև այս պահին, որ Հատիսի բարձունքում է ընթանում։ Ամենակարևորը, ես ուզեմ ձեզ մի բան ասել, տեսնելով այս ջերմությունը ժողովրդի, հիացմունքը, ժպիտը, դիմավորելը, մեկ անգամ ևս ինձ ավելի պարտավորեցնում է, որ ինչ արել եմ, պետք է կրկնակի եռակի անեմ, ամենակարևորը գործն ա մնալ, ինչ խոսք եմ տվել, 10 անգամ ավելի շատ անել եմ, որ այդ հարգանքը, վստահությունը, հավատքը պահենք և պահպանենք։